իրանք փորձում են այդ քարին չակուճով խփեն, որ ձևա խեղվի։ Ես ցավում եմ, որտեղ կարող է չակուճով խփողին, մենք չակուճով խփենք, քաղաքական իմաստով բնականաբար, ոչ անձնական։ Եթե դուք չեք գալիս մեկ դաշտի շուրջ, կամ ընթացքում փորձում եք մեկ դաշտի շուրջ գալ, բայց մեկու մեջ այսպես քաղաքական մանր sense ճմկտելով, ոնց օրինակ ճանճը կփորձեք փաղի վրա հելնել, այդ սկզբունքով եք աշխատելու, ապա հազար անգամ կներեք, այդտեղ երկու տարբերակամ ունեն, կամ ձեզ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ձեռա տալիս, կամ ուղղակիորեն ձեզ համար անձնական ամբիցիաներ ավելի թանկ են, կամ պետության ապագան։ Դու քո ղեկավարն ես, քո երկրի իշխանությունն ես, դու ոնց կարաս ասես, որ ես ինչա մետը, դու աննորմալ ես։ Լապում եք ավտոները, չգիտեմ, մեքենաները, դուք պատավատապետություն եք սարքի, հիմա երևի քաղաքի հալալ քեսին այս պետական ավտոներն են, այնքան ավտո են առը, որ էլ ասելու չի, եւ իրաց տեղակալի մորկուրիտը ու տեղակալը նույնիսկ արդեն ավտո ունի։ Այսպես լավ կենաց ես էլ կարամ ասեմ, կարամ այս բաժակը վերստամ ասեմ, եկեք խմենք նրա կենացը, որ օրինակ մեկ ամսից Հայաստանում ապրող բոլոր բնակիչները ստանան ողջ հայ ժողովուրդը ամսական ստանա 10 միլիոն դոլար աշխատավարձ, այսպես ասեմ, դնեմ, իսկ հիմա հարց, դու որպես իշխանություն, դու ոչ կենաց ասող ես, ոչ համադա ես, ոչ շախտվող ես, ոչ էլ ինչ-որ տենց ինչ-որ բան վարող ես։